Հերթական քաղաքացիական վեճն այս անգամ վերաբերում է ժառանգությանը։ Արարատի մարզի Մրգավան գյուղի բնակիչ Վանիկ Անդրեասյանի ֆինանսական կարողության եւ նույն գյուղում գտնվող անշարժ գույքի համար այսօր պայքարի մեջ են մտել վերջինիս զավակները, որոնք ըստ փաստաթղթերի 5-ն են։ Վանիկ Անդրեասյանի զավակները Լուսինե եւ Հակոբ Անդրեասյանները ծնվել են առաջին ամուսնության ընթացքում։ Հետագայում այս զույգի բաժանումից հետո այլ կնոջից ծնվում են Նաիրա Շողիկ եւ Վիկտորիա Անդրեասյանները։ Ըստ տեղեկությունների, Ծերունի Անդրեասյանը գյուղում իր առանձնատանը երկար տարիներ ապրել է միայնակ եւ զբաղվել ժամագործությամբ։ Միայնակ է ապրել նույնիսկ մահից առաջ, սակայն Ծերունու մահից հետո արդարության սկզբունքով նրա կարողությունը հավասարապես բաշխվել է 5 զավակների միջև։ Այս հանգամանքն է, որ մերօրյա քաոսականներին հասցրել է դատարան։ Մեզ դիմող քաղաքացիները պնդում են, որ իրենք տեղյակ չեն եղել, որ հայրն այլ երեխաներ է ունեցել, իսկ հայրության, ճանաչման եւ կտակում առկա ստորագրությունները կեղծ են ըստ նրանց։ Ինչ է կատարվել տարիներ առաջ եւ ինչ փաստաթղթեր են կեղծվել, փորձել ենք պարզել ամենայն մանրամասնությամբ։ Արարատի մարզի Մրգավան գյուղի բնակիչ Վանիկ Անդրեասյանի սեփականություն հանդիսացող առանձնատունն է, որն այսօր կռվախնձոր է դարձել վերջինիս ժառանգների միջև։ Փաստացի Ծերունու ժառանգության համար այսօր պայքարում են մարդիկ, ովքեր ողջ կյանքի ընթացքում հորից շփվել են կամ պատահականության սկզբունքով, կամ էլ առհասարակ չեն շփվել։ Նրա հետ չեն ապրել, սակայն բախտի բերման փոր հսկայական կարողության տերն են դարձել, ինչպես իրենք են բնութագրում իրավունքի ողջ ուժով։ 2015 թվականին Վանիկին ասեց գնալ տղայիս բեր Մոսկվայից, որպեսզի ես կարողանեմ ամբողջարանգությունը փոխանցել իմ որդուն։ Ուշեմ գնացի, ես մի քիչ ուշացա, գտա խնդիրներ եղավ, հետո մենք որոշեցինք, որ ամսի 2016 թվականի օգոստոսի 2-ին դուրս գա։ Տղես գա, ամեն ձևի սյուրպրիզ կանեմ ձեզի, կտակել եմ արեբալես, ուղղակի ասում եմ, ես հիմա ցույց չեմ տալի, շատ դու իմացի ինչի համար։ Ուղղակի վախ կար մեջը, զգում էի, որ խոսալուց դաժե ինքը վախ է, ասեմ, պապի մի բան կա, ու դու չես ուզում ասես, կգա վախտը, կասեմ, թողնենք իմ տղան գա, ես ամեն ինչ կբացեմ, ձեր դեմը կդնեմ։ Ասում են ժամագործ Վանիկ Անդրեասյանը գյուղում ձեռքի հետ զբաղվել է աշխարհությամբ, ինչի արդյունքում էլ կուտակել է հսկայական կարողություն։ Մահից առաջ Ծերունին, սակայն, չի հասցրել կտակ կամ նվիրատվություն անել, ու չնայած ողջ կարողությունը հավասարապես բաշխվել է բոլոր զավակների միջև, այնուամենայնիվ ժառանգությունն այդպես էլ կողմերից որևէ մեկին չի գոհացրել։ Նորից զանգում աղջիկ, ասեց՝ «Բա լավ է, արդեն գնում եմ տուն, որտուս դիմավորեմ տունը»։ Հանգացակի զանգեցինք հիվանդանոց, բժիշկը հայտնեց, որ վիճակը շատ վատ է, կարող եք շուտ հասնել։ Մենք դաշտում էինք կնոջս հետ, եկանք սկորին կանչել էր, սկորին նստել եկել էր մեր տռան մեջը, դե մարդ չուներ, մենք ենք հարազատը։ Ասել է Միշա ջան, արի տանից տանում են հիվանդանոց, այդ մա դար էլի, որ ընդդեմ տերություն անես, բան անես։ Մենք հարբալը դաշից էլ ոնց որ եկել էին 500-ով, փոխվանք ու ավտոնստանք փոխվանք գնացինք այնտեղ։ Գնացինք այնտեղ շատ վատ էր, իրան տեղափոխին Երևան։ Մենք հետևից գնացինք Երևան հիվանդանոց։ Այնտեղ ստուգին բանարին, ասին պիտի օպերացիա բան անեն, պրոժին տնեն, ինչ անեն սիրտը, ինքը չհամաձայնվավ։ Ասում չէ, արդեն լավ է, միշտ տարեք տուն։ Բժիշկն ասեց, միշտ ասեց, հանկարծ չտանեք, ասեց, դա լավ չի, չի զգում ինքը։ Երեք խոսքը մեքենայով էին գալի, այտենց արագացրեցին ընթացքը, եկանք արդեն այն մոմենտին, որ վերակենդանացման բաժնում պարկած էր, որտես մտել ա մոտը, ընդհանրապես դուս ա եկել, մի ժամ չանցավ և հայտնեցի, որ մահացել արդեն։ Առավոտ գնացինք, լավ էր, էմիսոր գնացինք, ասին արդեն վատացել ա, էմիսոր արդեն մահացավ այդ մարդը, 4-որ տևեց։ Վանիկ Անդրեասյանի կյանքը բժիշկները փորձել են փրկել, սակայն նախատեսված վիրահատությունն այդպես էլ չի կատարվել։ Մեզ հասած տեղեկություններով դրան դեմ է եղել հենց ինքը Վանիկ Անդրեասյանը, և մինչ Երևանում պետք է որոշվեր Ծերունու ճակատագիրը, նրան տեսակցելու են շտապել նրա որդին և նախկինքին։ Բժիշկ հետ խոսում, ասեմ, ի՞նչ հնարավորություն կա, փողա պետք ամեն ինչ, ասում չէ, փող պետք չի, իրանք պատկազեն եք, ասեմ, ով պատկազեք է, ասեմ, ինձ ցույց տվեք բանը, հիվանդի թուղթը էլի, որ ինքը պատկազա գրել, բան, ասում գրել է, բայց ինք ոչ մի թուղթ չներկայացի, մի հատ թուղթ եմ բերել կապուտ գույնի, ասում էսև վիճակով է թուղթը, մեկ ես նայում, ասում դու ով ես, ասում ես օրինական տղեն եմ, ասում բա ո՞նց, ասում հայտնաբերվակ։ Տիկին Գայանեն համուզված է, որ Անդրեասյանի ինքնազգացողության բատացումը պայմանավորված է ինչ-որ կասկածելի հանգամանքով։ Համուզված է նաև, որ եթե որդին ու ինքը ժամանակին հասնեին հիվանդանոց, ապա Վանիկն այսօր ողջ կլիներ։ Տիկնոջ խոսքով, վերջին օրերին նրա հետ են եղել ամուսնու հարևանները, մասնավորապես Միշա Հովսեփյանն ու անծանոթ Միկին, ովքեր ըստ նրա թույլ չեն տվել իրականացնել Վանիկի վիրահատությունը։ Այդ ժամանակ Միշան
այնտեղ ներկայանում մեզ հայտնեցի, որ մի կնոջ հետ նկարագրելով դա Անուշ Ավակյանն էր։ Ասեմ, էսի ես օրինական տղան եմ, էսի քուրս է օրինական աղջիկը։ Բա միջև է ասում է մարդ կար, մարդու կնիկ ասում է, իրանք ներկայացնում են, բացի ինքը աղբորից, ասում է ոչ մի ժառանգ չունի ասում է։ Եկանք մենք այդ արարողությունները սաղարինք, պրծանք Միշային, ասեմ, Միշա, ասում եմ, այդ ո՞նց հլավ, ասեմ, ինքը որդի չուկա, արեդի չուկա, բա ես էս բանը չեմ ասի, գիտեմ, որ պապան փողանեցի, Միշային փողա տվե տոկոսով, Միշան տվելա տոկոսով էմիսին, էմիսին, պապան ավտո առա Միշային, տղուն էլ առավ, բայց այդ ավտոները չկա, տարան են գնացել իրանց անուններին։ Անդրեսյանի հողարկավորությունից հետո կողմերի միջև սկսվում են կսմիտներ։ Միմյանց հետ ակնարկով սկսում են խոսել ոչ միայն ծերուն ու զավակները, այլ նաև հարևաններն ու մյուս ազգականները։ Մերորյա աղայի կտակն ու ժառանգությունը հետաքրքրում է բոլորին, սակայն խոսակցություններից բացի կտակի մասին այդպես էլ հետագայում փաստաթղթեր չհայտնաբերվեցին։ Մանը մտեցի, ասեցի բալանին տուր, երբ որ դու ստեղ գործ չունես անելու, չտվեց, բաց պասում եմ Յուրիկ Անդրեասյանին, Վանիկի եղբայրը, փոքր եղբայրը, հրամանատվել, որ բանալին չտաս իր երեխեքին, տղային չտաս, ոչ մեկին չտաս, մինչև ես գամ։ Դες որպեսի անախորժություն չլներ, ասենք որի բան չլիներ, ստիպած դիմեցին ոստիկանություն, որպեսի բալանը վերադարձներ, դա էլի չվերադարձրեցին։ Այնքան մինչև Յուրիկը եկավ։ Ասեմ բալաները դուր, ես եմ ժառանգը, ես եմ, մենք օրինական ժառանգը, ես ու քուրս ենք Անդրեասյան Լուսինեն։ Վայ, չգիտեմ, հրող պրետ ընդից հրամանը տվե, ոչի բան չանեք։ Մինք ինձ ասես բալես, հանգարդ ու չան հանգստանաս, ի տունը տղուսա, տան, գյուղի տունը տու, ամեն ինչ ես արել եմ, դուք ոչ մի բանի պակաս չեք ունենա, դաժ իմ Դավուլիսան, իմ տղայս, Դավուլիսան ով էլ ամեն ինչ կա, ես ասում եմ պահոցներ ունեմ, ինքը ինձ ասել է, եթե հետագայում, դաժն ես բաներ ինձ ասել, որ եթե հետագայում, որ ինչ լինի, ինձի հանես ոսկեղեն տվեց, ես չեմ ամի ինչ կլինի, վախենում, իր մեջ վախ կար ուղղակի։ Վանիկ Անդրեասյանի ավակ դուստրը Լուսինե Անդրեասյանն ով վերջին շրջանում հաճախ է այցելել հորը, համոզված է, որ հոր նկատմամբ կենդանության օրոք եղել են ճնշումներ։ Նրա խոսքով հայրը վերջին օրերին եղել է ահաբեկված և իր մտավախությունների մասին հայտնել է նույնիսկ նրան, նշելով Միշայի անունը։ Ըստ տեղեկությունների Միշա Հովսեփյանն, ով նաև ազգակցական կապեր ունի Անդրեասյանների հետ, վերջին օրերին եղել է Վանիկ Անդրեասյանի կողքին, թեև Անդրեասյանի երկու զավակները պնդում են, որ հենց Միշա Հովսեփյանն էլ թույլ չի տվել Վանիկ Անդրեասյանի սիրտը ստենդավորել, սակայն մեր տեղեկություններով վիրահատությունից հրաժարվողը եղել է հենց Վանիկ Անդրեասյանը։ Լուսինե և Հակոբ Անդրեասյանները պատմում են նաև, որ հոր հողարկավորության ծախսերն արել են իրենք, միջդեռ թաղման արարողությունից հետո Միշա Հովսեփյանը Վանիկ Անդրեասյանի կողմից տրամադրված լիազորագրով փորձել է բանկերից մեկից հողարկավորության պատրվակով գումար հանել։ Երբ որ թոշակի կարտայի մեջից գումար անհետանում մահից հետո, դիմեցինք, այս մեկ հրեական գործ բացեցին, բայց հիմա էս ախցիկներով նայում են, միայն ասենք դեմքի մասը, մինչև բերանի մասն է, որ ոչ մի անգամ չեք կարող որոշել թողովա, եւ կներեք ներքև, կոնքերից ներքև։ Հանել է գումարը, հա։ Իսկ այդ ժամանակաշրջանում բալանները միայն եղել է Միշա Հովսեփյանի ձեռքում, այդ քարտը եղել աշխատանքի վայրում, որ աղջիկս է միշտ տեսել, որ հոր մոտ աղ է, եւ համարներ, ասենք կոդերը գրված տես կպցրած արել է այդ գրքուկի բան այդ քարտայի վրա։ Աշխատանքի վայրի բալանն էլ է Միշա Հովսեփյանի մոտ եղել, ամբողջ տան բալաններն էլ է Միշայի Հովսեփյանի մոտ եղել։ Ժամագործը անշարժ անբնաս մարդ էր, արտաշատում աշխատում էր, իր իգումները որ գալուց դեպրիշ մարդ չներ, ախպեր բան չկար, գալիս էր մեր մոտ, մաս տենք զրույց ենք տվել, էլ էլ կնացել է, իրան մենք տերություն ենք արել, մահանալուց հետո, մահանալուց առաջ մեր 4-5 օր մենք ենք տերություն արել հիվանդանոցում, շորա, հացա, մեկ էր, մյուսա, բրիշկին տերնալ, սա մենք ենք արել, ոչ մի մարդ չի եղել ընդ ես ու կինս։ Միշա Հովսեփյանը Մրգավան գյուղի բնակիչներից է։ Վերջինիս համագյուղացիները ճանաչում են իբրև Անդրեասյանի մերձավորներից, ով նրա կենդանության օրոք լուծել է բոլոր առաջացած խնդիրները, մասնավորապես պարտապանների հետ կապված։ Հովսեփյանը նույնիսկ միջնորդել է տոկոսով գումար տալ համագյուղացիներին, ինչպես ասում են, օգտվել է եւ ինքը եւ օգնել ուրիշներին։ Ինքը Հովսեփյանն իհարկե հերքեց, ինչպես այս հանգամանքը, այնպես էլ իր շուրջ պտտվող մի շարք տեղեկություններ։ Մահանալուց հետո որ կնացին եկան, ցին շփանք սուբուրական շինես որ բան չէլ, բայց նրանց հետո ժառանգություն բացին, այ մարդ հաղի հակլավություն անել վրա քերես, թաղ այն պել էլ դատվա խաղություն բողոքել, էս անել, էն անել, այ մարդ հոյի դուք շարեք, ինչ եք դուք հազարել մեր օպե, երկու ամիս հետ իմ մոտ բալանի չէլ ցավը տան, բալանի տվելա իրանց,
Վեց ամիս անցելա, որ եկան ժառանգություն բացեն։ Վեց ամիս հետո եկել, աղբեն ասմա, ոչ մի բան չկատում, սախսես տագնու վրա արած։ Վիրավորվածով Սեփյանը նախսրտում է։ Շնորհակալության փոխարեն բացի վիրավորանքից եւ արհամարանքից այս ընթացքում ոչինչ չի ստացել։ Վերջիններս նրան մեղադրել են թե գողության, թե Անուշին աջակցելու եւ թե թոշակը յուրացնելու մեջ։ Միջդեռ այդ մեղադրանքների վերաբերյալ Անդրեասյանները մինչ օրս որևէ ապացույց չեն ներկայացրել։ Խաշվե համաներ կան բացված, դուք ֆրանսիս տեղեկություն։ Չէ, ես տեղեկություն չունեմ։ Ես ոչ մի բան, իրանք են ստացել, ինչ են արել, ես խայբար չեմ։ Այսինքն իրանք արդեն վերցրել են։ Հա, բայց ի՞նչ է, բայց թաղման փողել են իրանք վեգալը։ Իրանք ծաղկեն, բայց փողը իրանք կանացին վեգան փողան ասեն, առնիշա ծաղսես արել։ Ինչ վերաբերում է իր ձեռքի տակ ունեցած լիազորագրին, ապա Հովսեփյանն ինքն էլ չի երկում դա, սակայն հավելում է, որ ժառանգության ճանաչումից հետո այն անվավեր է ճանաչվել։ Մենք իրենց ժառանգության թուղթենք տրամադրել, ըստ որի ժառանգներ են համարվում 5 երեխաները։ Իմ ձեռքի տակ կան նրանց այդ ծննդյան վկայականները, հայրության ճանաչման վկայականները, ու ես այդ ամբողջ փաստաթղթերը պահել եմ, եթե պետք է կարող եմ տրամադրել։ Մահից հետո մի անգամ ես տեսել եմ առաջիկին ու տղան այնտեղ ինչ որ իրանց տանը մաքրություն անում, ու առանձնապես չեմ իմացել ուրիշ մանրամասներ։ Քաոս հիշեցնող այս պատմությունը բազմաթիվ ծալքեր ունի։ Գործը բավականին խճճված եւ գրեթե անհասկանալի է։ Մի կողմից պայքարում են օրինական ժառանգները, մյուս կողմից բսկտում է անորոշությունը։ Կտակի մասին անհասկանալի բանահյուսությունը տանջում է ոչ միայն զավակներին, այլև հարազատ բարեկամներին եւ հոր մահից հետո կասկածելի հանգամանքներ են ի հայտ եկել նախ նրա մահվան հետ կապված, ապա նաեւ ժառանգության։ Ժառանգության հայտ են ներկայացնում ոչ միայն երկրորդ ամուսնությունից ծնված զավակներն, այլև վերջինիս եղբայրը, ով էլ թույլ չի տվել բանալիները հանձնել Վանիկի որդուն Հակոբ Անդրեասյանին։ Ըստ տեղեկությունների, հենց վերջինիս բացակայության օրոք էլ Վանիկ Անդրեասյանը դարձել էր Մրգավան գյուղի Անդրեասյանների հորական տան սեփականատերը։ Այս մասին կան ոչ միայն վկայություններ, այլ համապատասխան փաստաթղթեր։ Սակայն Վանիկի որդուն եւ մյուս զավակներին այս հանգամանքը ամենևին էլ չի հետաքրքրում։ Հակոբ եւ Լուսինե Անդրեասյանները ժառանգության փաստաթղթերն ուսումնասիրելիս արձանագրել են ընդգծված խախտումներ։ Խախտումներ, որոնք առաջացել էին կամ շտապելու, կամ էլ փնթի եւ անփույթ գործարք կատարելու հետևանքով։ Հենց այս հանգամանքներն էլ, որ կասկածի տակ են դնում քույրերի հայրության ճանաչման փաստն ու մնացած մյուս բոլոր փաստաթղթերը։ Կամ հայրը իրոք ճանաչել է հայրությունը, կամ էլ զավակները ժառանգությունը կիսել են օտարների հետ։ Վանիկ Անդրեասյանի եղբորը Յուրիկ Անդրեասյանին, ով եւս ժառանգության հայտեր ներկայացրել, այդպես էլ չի հաջողվում ժառանգ ճանաչվել եւ տևական պայքարից հետո վերջինս լքում է հայրենի գյուղն ու վերադառնում Ռուսաստան, որտեղ ապրել էր երկար տարիներ։ Վերջինիս եղբոր հսկայական կարողությունը փոխանցվում է միայն օրինական ժառանգներին՝ Հակոբ, Լուսինե, Նաիրա, Շողիկ եւ Վիկտորիա Անդրեասյանների։ Եվ չնայած այն հանգամանքի, որ փաստաթղթերում արդեն իսկ նկատվել են որոշակի անճշտություններ, Վանիկ Անդրեասյանի դստրերը եւս իրավունքներ են ձեռբերում հոր ողջ ունեցվածքի նկատմամբ։ Քաղաքացիները ինձ հայտնեցին, որ իրենք այդ երեք անձանց ընդհանրապես չեն ճանաչում, այդ մասին չեն լսել, իրենց հայրը որևէ այլ երեխաներ չի ունեցել, իրենք վստահ են դրանում, եւ կասկած առաջացավ, որ միգուցե հայրության ճանաչման վկայականները, հա, այսպես ասած, դուրս են ձեռքին բերվել ոչ իրավական ճանապարով։ Մենք դրանց ընդհանրապես չենք ճանաչում, իսկ Վանիկ Անդրեասյանը, Շողիկ, Վիկտորիա, Նաիրա Անդրեասյաններ են եղել են ավակյաններ ԶԱԿՍ-ի բան մատյաններում, հետո փոփոխվել են Անդրեասյաններ։ ԶԱԿՍ-ը թղթեր է տրամադրում ակտի գրանցման հայրության ճանաչման թղթի մեջ, որտեղ հորը ստորագրությունները չեն, եւ հետո այդ մասը փորձակնություն։ Այո, փորձակնությունը տալիս է, որ էս-էսա ցույց տամ, ես դες ցույց կտամ հեսա, մենք նշել ենք, տալիս է, որ էս երկրորդ Բ փորձակնության ներկայացված թիվը 426 գործ 94 թերթում, արկա 140286 հայրության ճանաչման մասին, ակտի թիվ 18 գրանցման դարձ 3-ին, 18 դարձ 3-ին, 17-րդ կետի, 17-րդ կետ հեսա, ստեղ
կետի, դիմողի ազգանուն, անուն, հայրանուն, հասցեն և նրա ստորագրությունը բարերի դիմաց տեղավորված Անդրեասյան Վանի, քաղաք Արտաշատ, Մրգավան գյուղ, ձեռագիր գրառումները չեն կատարվել Վանի Անդրեասյանի կողմից, այլ կատարվել է մեկ այլ անձի կողմից։ Դատա մեր միջնորդության արդյունքում դատարան նշանակեց դատաձեռագրաբանական փորձակնություն, որի և հարցադրումներից մեկն էլ այն էր, որ որոշել հիշար փորձակնության առաջադրված փորձագետն առաջադրված հարցադրումներն էլ, որ արդյոք այդ հիշյալ ստորագրությունները և գրառումները արդյոք կատարվել են Վանիկ Անդրեասյանի կողմից, թե մեկ այլ անձի կողմից, և փաստաթղթերի վաղեմության հարցը, քանի որ քաղաքացիներին վստահորդներին ներկայացնելուց նաև կասկած էր առաջանում, որ միգուցե դրանք թարմ են, հա, ենթադրենք, չգիտեմ, եթե ենթադրյալ երեխաները ծնվել են 88 և 86 թվականին, ապա իրենք ասում էին, որ դա շատ հավանական է, ասենք չգիտեմ, մի 5 տարվա պատմություն ունեն այդ ձեռագիր։ Ստորագրությունը Վանիկի կողմից չի կատարվել, այլ անձի կողմից։ Ինչի տակ է ստորագրել ձեր ամուսին նախկին։ Մատյաները ստորագրել է, իբր հայրության ճանաչման մատյաններն են դրանք, որ ինքը ընդունել ամ։ Հայրության ճանաչելու մասին ակտի թիվ 25 գրառման դարձ 30 երկվորյակներ են, 17-րդ կետում, կետի դիմողի ազգանուն, անուն, հայրանուն, հասցեն և նրա ստորագրությունների դիմաց տեղավորված Անդրեասյան Վանի կասատորի ձեռագիր գրառումները չեն կատարվել Վանի Անդրեասյանի կողմից, այլ կատարվել են մեկ այլ անձի կողմից։ Ի վերջո փորձագետները կարողացել են տալ հարցերին ավելի կոնկրետ պատասխաններ։ Հետաքրքիրն ինչ էր, փորձակնությանը ներկայացված բնականաբար 3 երեխաների հայրության ճանաչման գրանցամատյանների ակտերը, վարչական ակտեր են դրանք, և հետաքրքիր ինչ էր, որ երեքում էլ միանշանակորեն այս բաժինը կատարվել է Վանիկ Անդրեասյանի կողմից, իսկ երեքինն էլ այն մյուս բաժինը չի կատարվել Վանիկ Անդրեասյանի կողմից, կատարվել է այլ անձի կողմից։ Ժառանգության հետ կապված լարվածությունը կողմերի միջև ավելի է մեծանում, երբ բացի տնից, որպես ժառանգություն, աղջիկներին բաժին է հասնում նաև կլորիկ ամերիկյան դոլար։ Տարբեր բանկերում ուներ ինքը գումարներ, ասենք այս Հակոբինը, Լուսինեինը։ Կարող եք ասել յուրաքանչյուրին որքան գումար է հատկացվել ժառանգությունից։ Ճիշտն ասած, մենք մի անգամ հաշվեցինք, մոտավորապես դե տարբեր, մոտավորապես ամեն մեկին 25,000-ական դոլար։ Այո։ Ես այդքան լավ չեմ տիրապետում, այնտեղ ավաններ, հետո տոկոսներ, ուղղակի։ Այստեղ մենք տվել ենք, որ ժառանգներն են համարվում, 5 երեխաներ, հետևյալ անձինք, Անդրեասյան Վիկտորիա Վանիկի, Անդրեասյան Նայերա Վանիկի, Անդրեասյան Շողիկ Վանիկի, Անդրեասյան Լուսինե Վանիկի, Անդրեասյան Հակոբ Վանիկի։ Լուսինեին ու Հակոբին հենց այս միտքն էլ հանգիստ չի տալիս։ Փաստաթղթերը սկսում են ավելի խորքային ուսումնասիրվել, որտեղ էլ նկատում են մի շարք խախտումներ հայրության ճանաչման, նոտարական ու կադաստրային փաստաթղթերի հետ կապված։ Այստեղից էլ ծնվում են ենթադրություններ, որ իրենց քույր ճանաչված աղջիկները Վանիկ Անդրեասյանին կամ ստիպողաբար են հայրություն ճանաչել տվել, կամ էլ առհասարակ հայրության ճանաչման փաստաթուղթ չի կրվել։ Հայրության թղթեր ներկայացնում են իշ բանով, սա կեղծիքներով։ Այս ժամանակ, երբ որ եղել է քաղաք Արտաշատ, գրված է Արարատ։ Արարատի մարզը եղել է, երբ որ արդեն անկախությունից հետո։ Մենք շատ սխալներ ենք ճարել, որպես դաժե դակումենտով ինքը Մրգավանում է բնակված եղել, դու սա եկել ինքը Մրգավանից գնացել է Մղջյան փողոց է գրանցել 86 թվին, իմ մամայիս տատիկի տան վրա։ Դրանից հետո ինքը դու սա եկել Մրգավանում է բնակվել 80 թվին, 78-80 թվին բնակվել էլ ելի Մրգավանում, ինքը այս հասցեիտակ ինքը ուղղակի տուն ունեցել պապաս, հետո ծախել, արդու վաճարքար է։ Քաղաքացի Անդրեասյան Շողիկ Վանիկի ճանաչել է հայր երեխայի Անդրեասյան Վանիկ ասատուրի, ուստեղ քաղաքացի Անդրեասյան Վանիկ ասատուրի
ճանաչել է հայր երեխա Անդրեասյան Վիկտորիա Վանիկի։ Կարդացեք, երկվորյակներ նույն օրն են ստացել։ Ոնց կարող է շողիկը հայրություն ճանաչի Վանիկ Անդրեասյանին։ Չգիտեմ, չեմ ուզում, որևէ որակում տար թերիմացություն ա, սխալ ա, ակնհայտ միտումնավորված կեղծ գրառում ա, ես որևէ բան չեմ ուզում տալ, բայց երեխաներից չեմ հիշում որ մեկին ճանաչողի և ճանաչվողի, հա, հայրություն ճանաչողի և ճանաչվողի անունների տարբերություն կա, ստացվում է, որ երեխան ճանաչել է հոր հայրությունը, իր հոր հայրությունը, բայց կարծում եմ դա, չգիտեմ, որևէ որակում չտամ, խոսքը սրա մասին էր։ Լավ, էսի թուրիմացություն, որ ես ուս տվեցի ծննդյան ակտի մեջ, փորձագետն ա թուրիմացություն, որ համարել ա, որ Վանիկ Անդրեասյանը չի, ակտերի գրանցման թղթերն ա, որ ցույց տվեցի ես ձեզ նոր, որ սխալներ ա թույլ տված, իսկ ու նայեք, եթե 76 թվին կատարվել ա, ստես 0402, իր աղջիկը, մեծ աղջիկը ծնվել ա, 1802, ոնց կարա վճիր կայացնեն, եթե երեխաները չեն ծնվել։ Մենք հարցում ենք կատարել, հեսա, Հայաստանի ազգային արխիվ, հայտնում ենք, որ Արտաշատ նախկին ժողք կրդատան 76 թվին քաղաքացի գործում Անուշ Ավակյանի հայցը ընդդեմ Վանիկ Անդրեասյանի ալիմենտի պահանջի մասին վճիր գոյություն չունի։ Ուս է այս վճիրի վրա, վճիրներ են կայացնում 2000 թիվ, որ Արազյանն ա եղել, մենք դատարանից ենք վերցրել, իրանք են ուղարկի դատարան, մենք խնդրեցինք դատավորին, նկարել ենք, և 2002 թվին վճիրը, իբրե ալյումենտը ավելացված, որ դա կայացրել ա Արազյանը, դատավոր Արազյանը, բայց դուք գիտեք, որ դատավոր Արազյանը հիմա որտեղ ա գտնվում արդեն։ Նա դատված է, իր կեղծ թղթերի համար։ Հենց այս հանգամանքն էլ Անդրեասյաններին ստիպում է դիմել դատարան և պարզել, թե քաղաքացիական կացության ակտերի գրանցման գործակալության Արտաշատի տարածքային բաժնի աշխատակիցներն ինչ հանգամանքներում են տրամադրել Նաերաշողիկ և Վիկտորիա Անդրեասյանների նկատմամբ Վանիկ Անդրեասյանի հայրության ճանաչման փաստաթուղթը։ Գործն ընդունվում է Արարատի մարզի ընդհանուր իրավասության դատարան Վեդու նստավայր։ Կասկածներն էլ ավելի հաստատուն են դառնում, երբ առաջին փորձաքննությամբ հստակ չի արձանագրվում, որ փաստաթղթում արկածները ագրությունը հենց Վանիկ Անդրեասյանին է։ Լուսինե Անդրեասյանը պահանջում է կրկնակի փորձաքննություն, որը տալիս է եզրակացություն, որտեղ նշվում է, որ Վանիկ Անդրեասյանի առաջին և երկրորդ ստորագրությունները չեն համընկնում իրար։ 2017 թվականի հունվարի սկզբներին, կարծեմ հունվարի 9-ին, 10-ին առաջին իսկ աշխատանքային օրերին հարուցվեց դա հայցը։ Այս պահին դեռ վճիր չունենք Լուսինե և Հակոբ Անդրեասյանների իրավունքներն օրինական շահերը ներկայացնելու և պաշտպանելու համար, ելնելով փորձագետի տված եզրակացություններից, որ այս մյուս երեքը չեն կատարել Վանիկ Անդրեասյանի կողմից, մենք դիմեցինք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն և ոստիկանապետին պարզելու համար, թե ում կողմից են կատարվել այդ ձեռագիր գրառումներն ու ստորագրությունները, որոնք ըստ փորձագետի կատարվել էին այլ անձի կողմից։ Խախտումներ են նկատվել նաև Անուշ Ավակյանի հայցադիմումի մեջ, որով փաստացի վերջինս Վանիկ Անդրեասյանից երեխաների համար ամսական 2000 դրամ ալիմենտ է պահանջել։ Հետագայում երկրորդ հայցով գումարի չափը մեծացել է, դառնալով 5000 դրամ։ Դատանը բավարարել է Ավակյանի հայցապահանջը մասնակի։ Հենց այս փաստաթուղթն էլ հետագայում Անդրեասյան քույրերի համար հիմք է հանդիսանում, որպեսզի դատանում ապացուցեն, որ իրենք հանդիսանում Անդրեասյանի ժառանգները։ Կան վճիրներ դատարանից, որ 86 թվականին վճիրը կայացվել, դեռ իր առաջի երեխան չծված Անուշ Ավակյանի, նրանից հետո այս երկու վճիրը կայացվել, իսկ այդ վճիրը մենք հարցում ենք կատարել արխիվներում, մեր փաստաբանը հարցում է կատարել, ներկայացրել, որ այդպիսի վճիրը ընդհանրապես գոյություն չունի, երբ որ գոյություն չունի, նույնիսկ դատավորը Սոսյանն ասեց, եւ դրա ինչի հիմա վրա են կայացվել այդ երկու վճիրները։ Գործում ես հայտնաբերեցի վճիր 2000 թվականի եւ 2002 թվականի, որոնց օրինական ուժի մեջ մտած վճիր Արարատի եւ Վայոց Ձորի մարզերի ընդհանրության դատարանի կողմից կայացված եւ օրինական ուժի մեջ մտած վճիր, որով սահմանվել է քաղաքացի Վանիկ Անդրեասյանի պարտավորությունը երեք երեխաների Վիկտորիա, Շողիկ և Նաիրա Անդրեասյանների
համար նրանց մոր Անուշավակյանին ալիմենտ վճարելու պարտականություն, հա, այսինքն կարելի հասկանալ, որ ի վերջո օրինականի մեջ մտած վճիր կա, որով սահմանվել է, որ քաղաքացի Վանիկ Անդրեասյանը պետք է ալիմենտ վճարի 3 երեխաների համար։ Ելնելով այն հանգամանքից, որ վճիրը նաև գնացել էր հարկադիր ստացել էր հարկադիր կատարման փուլ, ունեցել էր հարկադիր կատարման փուլ եւ հարկադիր կատարման ծառայության միջոցով էր ալիմենտը բռնագանձվել Վանիկ Անդրեասյանից, ես հարցում կատարեցի հարկադիր կատարման ծառայության արտաշատի բաժին, որպեսզի ստանանք փաստաթղթերը, արդյոք իրականում ալիմենտը բռնագանձվել է թե ոչ։ Մեզ պատասխան եկա, որ դրանք 15 տարվա վաղում եւ ավելի վաղեմության ժամկետ ունեն եւ դրանք արվել են։ Այստեղ ես չեմ կարող ասել որևէ մեկի ոչ իրավական գործողություն չեմ տեսնում, բնականաբար կան փաստաթղթեր, որոնք վաղեմության առումով իմաստ չունեն եւ պահելու իմաստ էլ չունեն եւ այրվում են։ Դիտավորություն չեմ տեսնում որևէ մեկի կողմից, այ հենց նել փաստաթղթերը այրել։ Ի վերջո ասած ինչը, որ մենք չկարողացանք նաեւ այս հարցում պատասխան գտնել, ի վերջո ալիմենտի բռնագանձումը հոգուտ երեխաների եղել է թե չէ, բայց գտնում եմ կա օրինական ուժի մեջ մտած վճիր, որ սահմանվել է քաղաքացի Վանիկ Անդրեասյանի պարտավորությունը վճարել ալիմենտ։ Տեխնիկական վրիպումներ, թե պարզապես դիտավորություն է, հավաքագրված փաստաթղթերում առկա սխալները, առայժմ դժվարանում ենք պատասխանել, սակայն մեկ բան է փաստ. Անդրեասյանները պնդել եւ շարունակում են պնդել, որ միևնույն ժամանակ այսքան պատահականություններ չեն լինում։ Մեր նկարահանող խումբը փորձել է պարզաբանումներ ստանալ նաև Անդրեասյանի մյուս ընտանիքի զավակներից։ Աղջիկների մայրն էլ իր հերթին պատմում է, որ ինքը որևէ մեկի տունը քանդելու կամ ուրիշի իրավունքներին տիրանալու նպատակ երբևէ չի հետապնդել, իսկ իր դուստրերին բաժին է հասել օրինական կերպով նախատեսված ժառանգության իրենց մասն է բաժինը։ Որքան գիտեմ, 2013 թե 12 թվականից մոտավոր նոտարական համակարգում դրվել է միասնական համակարգ, նոտարական գործունեությունը թեթևացնելու եւ ավելի կանոնակարգելու համար IRS համակարգ է ներդրվել, որտեղ ցանկացած նոտարական գործողություն, այսպես ասած, մանրամասների մասին չէ խոսքը, երևում է, այսինքն եթե ցանկացած Հայաստան Հանրապետության տարածքում ցանկացած նոտար կարողանում է տեսնել համակարգից օգտվել եւ տեսնել այս մարդու անվամբ կտակ կա թե ոչ։ Մանրամասներ բնականաբար չի կարողանում տեսնել նոտարական գաղտնիքից ելնելով, բայց եթե լինել, այսինքն եթե էլեկտրոնային համակարգի ներդրման պահից ի վեր լինել կտակը, միանշանակ մենք կգտնեինք կտակը։ Եթե դրվել է, եթե կտակը, ենթադրյալ կտակը եղել է իր միասնական համակարգի ներդնելուց առաջ, ես ոչ հերքում եմ, ոչ բացառում եմ, ամեն դեպքում ես արել եմ հնարավորինս ենթադրյալ կտակը գտնելու համար, բայց այսօր չունենք որևէ կտակ։ Նաերաշողիկ եւ Վիկտորիա քույրերին արտաշատում ճանաչողները շատ են։ Ըստ տեղեկությունների, աղջիկները հոր հետ ժամանակ առ ժամանակ այնուամենայնիվ տեսակցել են։ Հայրը ցուցաբերել է ինչպես նյութական, այնպես էլ բարոյական աջակցություն, սակայն մրգավանում չեն հիշում մի դեպք, որ աղջիկները հորտանը գետ մեկ օր ապրեին։ Նույնը պատմում են նաև Լուսինե Անդրեասյանի մասին, ով մեզ հետ զրույցում, սակայն հավաստիացնում էր, թե հոր հետ հաճախ է հանդիպել, նույնիսկ անառի։ Յուղացիները փաստում են նաև, որ Վանիկ Անդրեասյանն անգամ վերջին օրերին է միայնակ ապրել։ Վանիկ Անդրեասյանին ես համայնքում տեսել եմ միշտ մենակ, բայց մենք իմացել ենք, որ ինքը ունի 5 երեխաներ։ Գյուղապետանից մեզ հետ զրույցում նաև մանրամասնեցին, որ բոլոր տրամադրված տեղեկանքներն ու խաղվածքներն այս ընտանիքներին տրամադրվել են բացառապես ներկայացված պաշտոնական փաստաթղթերի հիման վրա։ Մեր նկարահանող խումբը փորձեց գտնել նաև Անդրեասյան քույրերին, ովքեր այդ օրը ցավոք տանը չէին։ Ավելի ուշ մենք կարողացանք հեռախոսազանգի միջոցով կապ հաստատել աղջիկների մոր հետ, ով մեզ հետ զրույցում փաստեց, որ աղջիկների հայրը Անդրեասյանն է, ով նրանց հայրությունը ճանաչել է ծնված օրվանից։ Ժառանգաբար բաժանված տունա, ահա, որ իմ ամուսնուց մնացել է 5 երեխաներին, մենք ստացել ենք ամեն ինչ օրենքի սահմաններում, ստացել ենք նոտարով, բոլոր դոկումենտները ճիշտ են, բոլորը, կարող եմ ասել, ճիշտ են, սխալ ոչ մի բան չկան դեր սխալում, ես ուրիշ բան չեմ կարող ասել, ամեն ինչը գրանցված է, բոլորը գրանցված է, որտեղ է գրանցված, նոտարականում գրանցված է, ԶԱԳՍ-ի բյուրոյում գրանցված է, բազմիցս անգամ իրանք դիմել են ամեն տեղ, ոչ մի արդյունքի չեն ասի, որտեղ գիտեմ դոկումենտերով ճիշտ եմ, ոնց կարան իրանք իմ հեղինակության հետ խաղան,
Այն դեպքում, որ ամբողջ աշխարհը գիտի, որ իմ ամուսինն է եղել, ամբողջ աշխարհը գիտի, որ մի վարդյան իմ երեխաներն են, ում բարոյականության հետաքաղ անում է հիմարը։ Իր հասցեին հնչող մեղադրանքների համար Անուշ Ավակյանը պատրաստվում է պահանջել ամենախիստ պատիժը։ Վանիկ Անդրեսյանի երկրորդ կինը ստույգ չհիշեց, թե ալիմենտի հայցով երբ է դիմել դատարան, սակայն վստահեցրեց, որ հաստատխտերում ամեն ինչ օրինական ճանապարհով է արված։ Ամեն ինչ նորմալ օրինական։ Ապրել ենք համատեղ, ունեցել ենք երեք երեխաներ, ինչի մասին է խոսքը։ Ո՞մը անբարոյականի տեղ դրել։ Անդրադառնալով Վանիկ Անդրեսյանի ստորագրություններին, Անուշ Ավակյանը բացառեց, որ դրանք կեղծված են։ Ավելին, տիկին նանակնկալի եկավ և հավելեց, որ նոտարում ոչ ոք չի կարող ստորագրություն կեղծել։ Տիկնոջ հավաստմամբ, թե քաղաքացիական ակտերի, թե նոտարական փաստաթղթերի տակ առկա ստորագրությունները պատկանում են իր հանգուցյալ ամուսնուն։ Կա փորձագետի եզրակացություն։ Հա, ի՞նչ ա գրած։ Նշված ա, որ ստորագրությունները կոնկրետ Վանիկ Անդրեսյանինը չէ։ Եթե այդ ստորագրությունը սխալ ա, եթե մեկ էլ նա սխալ, եթե կեղծ ա, բոլորը անգիր գիտեն, որտեղ եմ ապրել ես, ում հետ եմ ամուսնացել ես, ոնց եմ հասկնացել ես, ում տուն եմ հասկնացել ես, երեխեքը ոնց եմ ունեցել, մեկ որ տնիկ կա, տեքր կա, մեկ էլ կա, մյուսը, ինչի մասին ա խոսքը, ուղղակի փաստայով պատճիտ աշխարհը։ Ցին գործով դատական գործընթացները թերևս ավարտված չեն, սակայն մեր տեղեկություններով չի բացառվում, որ առաջիկայում Լուսինե և Հակոբ Անդրեսյանների հաղորդումների հիման վրա կհարուցվեն նոր քրեական գործեր։ Իսկ թե ինչ է իրականում տեղի ունեցել, կպարզվի արդեն հարուցվող քրեական գործերի շրջանակում։ Այն, որ նախկին և ներկա կանանց միջև գրեթե միշտ բախումներ են տեղի ունենում, դա փաստ է։ Հնչող մեղադրանքներն ու ստացված փորձակնության պատասխանները հիմք են քրեական գործ հարուցելու և կատարվածը ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրելու համար։ Իսկ նորի հայտ եկած հանգամանքներն ու բացահայտումները սույն թեմայով կլինեն մեր հետագա թողարկումներում։ Իսկ այս պահին այլ թեմայի մասին։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունն ամփոփել է 2018 թվականի ընթացքում կոռուպցիոն բնույթի հանցագործությունների դեմ քրեական պայքարի արդյունքները, որոնք համադրվել են 2017 թվականի ցուցանիշների հետ։ Համադրությունը փաստում է, կոռուպցիոն բնույթի հանցագործությունների և դրանց բացահայտումների և քրեական հետապնդումների ենթարկված և դատիտրված պաշտոնատար անձանց թիվը աննախադեպ աճել է։ Եթե 2017 թվականի ընթացքում նախապատրաստվել է ընդամենը 500 կոռուպցիոն բնույթի նյութ, ապա 2018 թվականին այս թիվը գրեթե քառապատկվել է, հասնելով 1988-ի։ Կոռուպցիոն բնույթի հանցագործությունների դեպքում քրեական հետապնդման ենթարկված անձանց թիվը հասել է մոտ 900-ի, որոնցից 470-ը հանդիսանում են պաշտոնատար անձիկ։ Այս ցուցանիշների հետ մեկտեղ ցանկանայի նշել, որ քչացել է կալանավորումը որպես խափան միջոց ընտրելու դեպքերը և մի տվյալ ևս ցանկանայի նշել, որ չնայած կոռուպցիոն բնույթի հանցագործությունների թվի աճին և քրեական հետապնդման ենթարկված անձանց, ավելի քիչ թվով պաշտոնատար անձիկ են դատի տրվել։ Ինչպիսիք փաստը պայմանավորված է դատախազության և ընդհանուր առմամբ իրավապահ համակարգում որդեգրած այն քաղաքականության հետ, որ պետությանը պատճառած վնասի վերականգնման դեպքում կիրառվում է լայն խրախուսական գործիքակազմեր, նշում է մեր զրուցակիցը։ Այդ մասին ՀՎԿ-ն ոչ արդարացման հիմքերով քրեական գործի վարույթը կարճելու որոշումների թիվը և գործուն զղջալու և այլ հիմքերով պետությանը պատճառված վնասը վերականգնելու դեպքում քրեական գործի վարույթները կարճվել են։ Այսինքն մենք որդեգրել ենք այն քաղաքականությունը, որ պարտադիր չէ, որ բոլոր հանցանք կատարած պաշտոնատար անձիկ անպայման դատապարտվեն ազատազրկման կամ այլ պատժատեսակի, և մենք դրանով նաև խրախուսում ենք, որպեսզի պետությանը պատճառված վնասը ամբողջությամբ վերականգնվի։ Կոռուպցիոն բնույթի բոլոր հանցագործությունների բացահայտման պարագայում էլ աճ է տեղի ունեցել, և պաշտոնական լիազորությունները չարաշահելու և կաշառք ստանալու ապօրինի վարձատրություն ստանալու դեպքերով։ Ու սա հիմնականում պայմանավորված է և հանրային շերտերի նախաձեռնողականությամբ և վարակներականացնող մարմների հետ համագործակցության բարձրացման և բնականաբար նաև իրավապահ համակարգի անխոնջ ներդաշնակ աշխատանքի հաշվինը, որ այս ցուցանիշների կտրուկ աճ է տեղ ունեցել, ինչպես նաև կոռուպցիայի դեմ պայքարում մեր կողմից նաև դատախազության ակտիվ ներգրավվածությամբ ինստիտուցիոնալ բարեփոխումների արդյունք է։ Համակարգային ինստիտուցիոնալ բնույթի բարեփոխումները կոռուպցիայի կանխարգելման ոլորտում սկիզբ են դրվել դեռ վաղուց, սակայն 2016-17 թվականների ընթացքում է, որ օրենսդրական ակտիվ բարեփոխումների արդյունքում դատախազությունը ունեցել է նման բարձր ցուցանիշներ։ Կոռուպցիայի դրսևորումներ նիհայտ են եկել մի շարք ոլորտներում։ Դա և նպաստառուների սոցիալական
անապով շերտերին հատկացվելիք օգնությունների ոլորտն է, դա համայնքապետարաններում տարբեր օգնությունների, աճուրդների, գյուապե համայնքապետերի կողմից իրականացված բուժ հիմնարկներում աշխատողներ պահելով ֆիկտիվ աշխատողներ բնականաբար և նրանց անուններ գումարներ դուրս գրելով և յուրացնելով, սերմերի գործակալության ոլորտում, հյուսիս-հարավ ավտոճանապարհի այդ ոլորտում իրականացվող հարաբերություններում են ենթարկել կոռուպցիոն լուրջ դրսևորումներ։ Առավել խոցելի է համարվում սոցիալական աջակցման ոլորտը, որտեղ տեղ գտա չարաշահումների և ոչ իրավաչափ դրսևորումների մասին վերջին շրջանում բազմիցս ենք լսել։ Դատախազության ակտիվ միջամտության, նաև դատախազական ներգործության համապատասխան միջոցների կիրառմամբ, ինչպես նաև վարորդն իրականացնող մարմինների հետ համագործակցության արդյունքում ետ են եկել աննախադեպ չարաշահումներ այդ ոլորտում։ Մենք լավ գիտենք, որ սոցիալական օգնություն ստացող խավը դա ամենախոցելի խավն է և բնականաբար այդ խավից հափշտակված կամ այլ ապօրինի եղանակով ձեռք բերված ցանկացած դրամական միջոց պետք է խստորեն պատժվի և քերիրավական տեսանկյունից և բարոյական տեսանկյունից։ Քաղաքացիների վստահությունը չարաշահելու եղանակով հասել են իրենց համար ցանկալի արդյունքի։ Որոշ դեպքերում նաև սոցիալական ապահովություն ստացողի օգտին կատարել են որոշակի գործողություններ, ստացել են ապօրինի վարձատություն և նրանք հանդիսանելով հանրային ծառայողներ քրեական օրենսգրքի 311 1 հոդվածով ենթարկվել են քրեական պատասխանության։ Դատախազության կողմից խրախուսվում է նաև իրենց տեսադաշտում հայտնված հակաօրինական վարք դրսևորած պաշտոնյաների քննության աջակցելու հանգամանքը, ինչը թույլ է տալիս ոլորտում էլ ավելի մեծ ծավալով բացահայտումներ իրականացնել։ Օրինակ, սոցիալական ապահովության ոլորտի մի աշխատակից, որը հայտնվել է մեր տեսադաշտում, համապատասխան հիմքերի առկայության պայմաններում, երբ որ սկսում է համագործակցել վարորդն իրականացնող մարմնի հետ և շղթամ բարձրացնում է ավելի վերև, իր վերադասի նկատմամբ, այս դեպքում նույնպես մեր կողմից կիրառվում է խրախուսական գործիքակազմը և խափան միջոցների տեսանկյունից և հետագայում նաև դատարանում նրա նկատմամբ միջնորդվող պատժի տեսակի և պատժաչափի մասով։ Չարաշահումների գերակշիռ մասը արձանագրվել են հենց այս սոցիալական աջակցման ոլորտում, սակայն թվերը և վիճակագրական տվյալները հուշում են, որ բացահայտումների առումով ստվերում չի հայտնվել նաև կրթության ոլորտը։ Ուսումնական հաստատություններում հիմնական չարաշահումները կանում են հետևյալում, որ հիմնականը, որը մեր հանրապետությունում տարածված է և հույս ունենք, որ մեր այս ակտիվ գործողությունների հետևանքով այդ երևույթը իսպար կվերանա, աշխատողներ են ձևակերպում, հիմնականում բարեկամ, մտերիմ, ընկեր և աշխատողները աշխատանքի չհաճախելով նրանց անվամբ դուրս է գրվում աշխատավարձ, մի դեպքում այդ աշխատավարձը փոխանցվում է նրանց լավության կարգով, մի դեպքում դա տնօրինվում է ուսումնական հաստատության ղեկավարի կողմից, այսինքն դասական առումով մի դեպքում տեղի ունենում յուրացում, մի դեպքում տեղի ունենում վատնում։ Այս ոլորտում չարաշահման դեպքերը գրանցվել են նաև շինարարական աշխատանքների, ապրանքների ձեռքբերման հետ կապված գնումների ընթացքում։ Աշխատողներ գրանցել և վերջիներից աշխատավարձերը յուրացվել են նաև համայնքապետարաններում։ Աճուրդների գործընթացում ունենք նորից խայտառակ բնույթի չարաշահումներ, շինարական և այլ ոլորտներում նմանատիպ նմանաբնույթ չարաշահումներ։ Այս գործընթացը կրում է շարունակական բնույթ և 2019 թվականին, ինչպես նաև հետագայում, ուսումնասիրության թիրախ են դառնալու նաև հանրային կյանքի պետական կառավարման այլ ոլորտները։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ Ջրվեժ գյուղի 64-ամյա բնակչի սպանության դեպքի արդիվ։ Սա այն դեպքերից է, երբ առերևույթ հանցագործություն գործած անձը պատժի և պատասխանատվության ենթարկվելու հետ մեկտեղ արժանանում է նաև հասարակության կոշտ գնահատականին։ Պատճառը մեկն է. Բորդին սպանել է հորը։ 2019 թվականի մարտի 10-ին ժամը 13:25-ի սահմաններում շտապօգնության 5-րդ ենթակայանից ոստիկանության Կոտայքի բաժին հաղորդում է ստացվել, որ իրենց է զանգահարել անհայտ քաղաքացին և հայտնել, որ Կոտայքի մարզի Ջրվեժ գյուղի տներից մեկում հայտնաբերվել է տղամարդու դի։ Ահազանգի հիման վրա մեկնել ենք դեպքի վայր, որտեղ
ննջասենյակում հայտնաբերվել ենք նույն բնականի բնակիչ Մելքոն Չոլախյանի դին, ում մարմնի վրա արդեն եղել բազմաթիվ մարմնական վնասվածներ։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնի քնչական խումբը։ Դեպքի արդիվ Աբովյանի քնչական բաժնում քրեական օրս գրքի 104 հոդվածի առաջին մասի հարկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում հայտնաբերվել է արանման հետքերով դանակ։ Ըստ Կոտայքի մարզի դատական բժշկության բաժնի վարիչ փորձագետ Մինասյանի կողմից տրված նախնական տեղեկանքի Մելքոն Չոլախյանի մահը վրա է հասել դեմքի շրջանում ստացած մարմնական վնասվածներից։ Նույն օրը նշված բնակարանից ոստիկանության Կոտայքի բաժին է բերման ենթարկվել սպանվածի որդին 36-ամյա Գևորգ Չոլախյանը, ով նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է։ Վերջինս որպես կասկածյալ դիստված ցուցմունքով հայտնել է, որ իրենց տանը ծագած վիճաբանության ժամանակ ինքն է դանակի բազմակի հարվածներով սպանել իր հայրիկին։ Նախաքննության ընթացքում Գևորգ Չոլախյանի մասնակցությամբ կատարվել է քնչական փորձարարություն, որի ընթացքում Չոլախյանը ցույց է տվել, թե ինչ հանգամանքներում է սպանել իր հորը։ Նախաքննության ընթացքում 12/03/2019 թվականին Մելքոն Չոլախյանին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով, առաջադրված մեղադրանքը իրեն մասնակի է մեղավոր ճանաչել և հայտնել է, որ նշված օրը կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ ինքն է դանակի բազմակի հարվածներ հասցնելով սպանել իր հայրիկին։ Քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարան Գևորգ Չոլախյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասով, ինչն էլ դատարանի կողմից բավարարվել է։ Նախաքննության ընթացքում Աբովյան բժշկական կենտրոնից արգրավել են դեպքի պահին տուժածի հակիմ եղած հագուստները, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Գործի նախաքննության ընթացքում նշանակվել են դիակի դատաբժշկական, դատաբժշկական, դատակենսաբանական, դատահետքաբանական, դատաքիմիական, ստացիոնար դատահոգեբուժական և դատահոգեբանական համալիր փորձաքննություններ։ Նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում դեպքի հանգամանքների օբյեկտիվ, լրիվ և բազմակողմանի քննությունն ապահովելու ուղղությամբ։ Խաբեություն, խարդախություն, ոտնձգություն մարդու կյանքի և առողջության նկատմամբ և բազմաթիվ այլ իրավախախտումներ, որոնք միանշանակ կբարձրաձայնվեն մեր եթերում հանուն սոցիալական արդարության վերականգնման։ Մենք պատրաստ ենք քայլել ձեզ հետ իրավական բարդ և երբեմն վտանգավոր ճանապարով մի պարզ պատճառով։ Մենք շարժվում ենք հանցանքի հետքով։